45-օրյա մեծ պարտադրված պատերազմը աղետալի հետևանքներ ունեցավ Հայաստանի եւ Արցախի համար։ Այսօր անհրաժեշտ է օր առաջ աշխատել դրանց վերացման ուղղությամբ։ Ամենագլխավոր ուղղություններից մեկը ռազմիդաշտում վիրավորված հայրենիքի պաշտպանների, զինծառայողների առողջության վերականգնումն է։ Ահա այս ուղղությամբ անալիք ունեն նաև մանկավարժական համալսարանի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետի մասնագետները։ Մանկավարժական համալսարանի էրգոթերապիայի բաժնի դասախոսները, շրջանավարտներն ու ուսանողները կամավորագրվել են վիրավոր զինվորների վերականգնողական աշխատանքների իրականացմանը։ Նրանք տարբեր բուժ հաստատություններում աշխատում են վիրավոր զինվորների վերին վերջույթների ֆունկցիայի վերականգնման ուղղությամբ։ Անմիջապես, երբ որ արդեն մենք տեղեկություններ ստացանք մեծաթիվ վիրավորների մասին, մենք հստակ գիտակցում էինք, որ բացի առաջին բժշկական օգնությունից, իրահատություններից և այսպես ասած մեր զինվորների կյանքը փրկելուց նրանց անհրաժեշտ է լինելու վերականգնողական ծառայություններ, և մեր մասնագիտությունը հենց կոչված էլ դրա համար, իզուր չէ, որ մասնագիտությունը սկսել է զարգանալ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ մեծաթիվ մարդիկ վերադարձել են անդամալուց, հաշմանդամ, և նրանց պետք է լինել հարմարացնել թե առօրյա կյանքին և թե աշխատանքային գործունեությանը։ Եվ մենք դիմեցինք տարբեր կազմակերպությունների, իհարկե դա դեռ վաղ էր, քանի որ մենք քաջ գիտակցում ենք, որ վերականգնողական փուլը սկսում է, երբ որ լավանում են վերքերը, սպիանում են վերքերը, և արդեն նոյեմբերի սկզբից մենք սկսեցինք աշխատել մեր վիրավոր զինծառայողների հետ, որոնք որ հիմնականում ունեն ձեռքի ֆունկցիայի խանգարումներ, և գրեթե բոլորի մոտ բազմակի բեկորային վնասվածքներ են, կոտրվածքներ են, այրվածքներ են, և մեր նպատակն է, որ մենք կարողանանք մաքսիմալ վերականգնենք ձեռքի կորցրած ֆունկցիան, որպեսզի մեր զինվորները հետագայում չմնան հաշմանդամ և կարողանան լիարժեք կատարել իրենց առօրյա գործողությունը։ Մանկավարժական համալսարանի միակ կառույցն է, որ պատրաստում է հատուկ կարիք ունեցող անձանց հետ աշխատող մասնագետներ, և ինչքան էլ որ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում մասնագետները գործունեություն ծավալում են երեխաների հետ աշխատանքում, բայց նման արտակարգ իրավիճակում գրեթե մեր բոլոր ամբիոնի մասնագետները հնարավորություն են արագ վերապրոֆիլավորվել և աշխատել այսպես արտակարգ պայմաններում։ Ուղղակի այստեղ մի փոքր մեզ շատ երկօրյա, երրորյա ուղղակի այդպիսի մի հատ վերապատրաստում է պետք, կամ համագործակցություն այլ մասնագետների հետ, որպեսզի ավելի սահուն կերպով այդ անցումը իրականացվի։ Շատ-շատ կարևոր է մարդկանց առօրյա կյանքի համար, որովհետև էրգոթերապիստները աշխատում են հենց այդ ուղղությամբ, մարդու առօրյա ինքնասպասարկման հմտություններն են լավացնում, լավացնում են իմաստալից զբաղվածությունը մարդու, որի մեջ մտնում է երեք մաս, դա աշխատանքն է, արդյունավետ աշխատանքը, հանգիստ է և ինքնախնամքը։ Եվ այս պահին մեր այս իրավիճակում բավականին կարևոր մասնագիտություն է։ Մեր թիմում ներկայումս ներառված են մանկավարժական համալսարանի էրգոթերապիայի բաժնի երկու դասախոս, երկու շրջանավարտ և երեք ուսանող, առաջին և երկրորդ կուրսի մագիստրատուրա սովորող, ասեմ նաև, որ այս ուսանողների մեջ կան ձեռքի թերապիայի լավագույն մասնագետներ, և երբ որ մենք մեկնարկեցինք այս գործընթացը, սկսեցինք աշխատել զինվորների հետ, մենք նաև կապ հաստատեցինք մեր ամերիկյան գործընկերների հետ, որոնք որ երկու օր շարունակ ինտենսիվ վերապատրաստումներ արեցին հարթակում, ուղարկեցին համապատասխան նյութեր և այլն, որը որ մենք այդքան էլ խորը չէինք ուսումնասիրում, սակայն հիմա արդեն ուսումնական պլաների վերանայման կարիք ենք զգում, քանի որ տեսնում ենք, որ մեր գործունեությունը այս դաշտում առավել քան արդիական է, և դա մի քանի տարի դեռ տևելու է, քանի որ ցավոք սրտի մենք ունենք վիրավոր զինվորների բավականին մեծ զանգված, ովքեր որ ունեն մեր անմիջական միջամտության կարիքը։ Վիրավոր զինվորների հետ վերականգնողական աշխատանքներն արվում են ամեն օր, ինչի արդյունքում հայրենիքի պաշտպանները հնարավորություն են ունենում ստանալ ինտենսիվ թերապիա և հնարավորինս շուտ վերականգնվել, դառնալ ինքնուրույն իրենց առօրյա գործունեությունը իրականացնելիս։
բժիշկը վերակնդողաբանը նայում է հիվանդին եւ տեսնում է, որ ինքը ունի էրգոթերապիստի կարիք։ Ուղղորդվում է էրգոթերապիստի մոտ, էրգոթերապիստը պետք է իրականացնի առաջնային գնահատում։ Ինքը հենց իր սպեցիֆիկ հատուկ հարցաթերթիկով իրականացնում է այդ գնահատումը։ Դրանից հետո վեր են հանում խնդիրները, թե ինչ խնդիրներ ունի, առաջնային, երկրորդային խնդիրներ է լինում, հետո ըստ դրա կազմվում է նպատակները, եւ նպատակներն են երկու տեսակի լինում, երկարաժամկետ նպատակ է դրվում, որը բաժանվում է կարճաժամկետ նպատակների, եւ կարճաժամկետ նպատակները իրականացնելուց հետո հասնում ենք երկարաժամկետ նպատակին։ Բոլոր նպատակները պետք է չափելի լինեն, այսինքն իրատեսական պետք է լինեն, մենք իրավունք չունենք այնպիսի նպատակներ դնենք, որին չեն կարող հասնել տվյալ ժամանակահատվածում։ Դրանից հետո պլան է կազմում միջամտության համար, իրականացվում է միջամտությունը, անպայման միջամտության մեջտեղում լինում է միջանկյալ գնահատում, որպեսզի հասկանանք ինչքանով է արդյունավետ այդ միջամտությունը, եւ որպեսզի հասկանանք պետք է ինչ-որ բան փոխելու, եթե արդյունավետ է շարունակում, մենք եթե արդյունավետ չի, մոտեցումը փոխում ենք։ Ամենավերջում մեր ժամկետի, ինչքան որ դրված էր միջամտության համար, կատարվում է վերջնական գնահատում։ Ամեն օր մենք աշխատում ենք շուրջ 30 զինծառայողների հետ, վիրավորում ստացած զինծառայողների հետ։ Այդ թիվը յուրաքանչյուր օր ավելանում է, ուղղակի մենք ունենում ենք այդ ընթացքում դուրսգրումներ, վիճակի լավացում եւ նոր զինվորների ավելացում այս գործընթացում։ Ասեմ նաեւ, որ այն զինծառայողները, ում հետ որ մենք հիմա աշխատում ենք, դեռ հոկտեմբերի սկզբին հիմնականում վնասվածներ ստացածներն են, եւ դա արդեն կարծես թե մեզ ինֆորմացիա է տալիս, որ դեռ այդ թիվը գնալով շարունակելու է մեծանալ, միտում դեռ նվազելու չկա, բայց մենք պատրաստ ենք այդ աշխատանքներ իրականացնելու, դա հեշտ չէ, որովհետև մենք քանակով քիչ ենք, զինվորները շատ են, եւ շատերը ստիպած ենք լինում մեր աշխատանքը հետո անել կամ համադրել կամ փորձել չգնալ աշխատանքի, բայց դիներ զինվորների կողքին։ Այս պահին ունենք զինվորներ բեկորային վնասվածքներով, բազմաբեկորային վնասվածք ունենք արվածքով, երիտասարդներ, երրորդ աստիճանի, երկրորդ աստիճանի կոտրվածքներ ունենք, ու աշխատանքները այդ ուղղությամբ են հիմնականում տարվում, դրա պատճառով հիմնականում գիպսերը ադրված եղել, ֆիքսել են, որպեսզի կոտրվածքները լավանան, ու շարժման հոդերում ունենք որոշակի շարժումներ, ու այդ հոդերի շարժումները իրենց մոտ սահմանափակվել են, մկաններն են կարճացել, ունենք նյարդերի վնասվածքներ, այդ հենց բեկորային վնասվածքների, ոնց որ մնացորդային բաներն են, զինվորների մոտ կամ լինում է գերզգայություն կամ թերզգայություն, աշխատանքները հիմնականում այդ ուղղությամբ են տարվում, իջեցնում ենք զգացողությունը այն մարդու մոտ, որի մոտ բարձր է զգացողությունը, բարձրացնում ենք զգացողությունը, եթե ցածր է զգացողությունը, աշխատում ենք շարժման ամպլիտուդան, այսինքն հոդերի այդ շարժումները, որ ինչ շարժում իր մոտ չի ստացվում, դա ենք լավացնում, մկաններն ենք երկարացնում, որովհետև հիմնականում կարճացած են լինում ոչ աշխատանքային պրոցեսի պատճառով, այսինքն չաշխատացնելու պատճառով մկան այդ հատկությունը ունի, կարճանում է, ու այնտեղ հոդերում արդեն սահմանափակումներ լինում։ Հիմնականում այդպիսի աշխատանքներ ենք անում, այդ ամեն ինչի իմաստը նրա անում է, որպեսզի ինքը կարողանա ինչքան հնարավոր է իրենց տանենք ինքնուրույնության, որպեսզի իրենք կարողանան իրենց ինքնախնամքը իրականացնել, որովհետև եթե ձեռքը չի աշխատում, լինում է մեկ վերին վերջույթն է վնասված լինում, երկու վերին վերջույթն է վնասված լինում, որ իրենք չեն կարողանում ինքնախնամքը ընդհանրապես իրականացնել։ Ունենք հաջողված դեպքեր, ունենք զինվորներ, որ դուրս են գրվել, վերադարձել են իրենց մարտական դիրքեր, ինչքան էլ որ հաջողված դեպքեր ունենում ենք, զինվորները ապաքինվում են, դուրս են գալիս, նաև մեծ թվով նոր զինվորներ ունենք, ովքեր գալիս են։ Չնայած իր ուրախություն պետք է նշեմ, որ բավականին ջեր մտնոլորտում է մեր համագործակցություն լինում, կարծես մենք նաև ընկերացել ենք միմյանց հետ, հույսով եմ, որ նաև կապը կպահպանվի և հնարավորության դեպքում մշտապես կկարողանանք օգտակար լինել մեր տղաներին։
Մանկարժական համալսարանի ուսանողները, դասախոսներն ու շրջանավարտները շարունակելու են ծառայել հայրենիքի պաշտպաններին և իրականացնել վերականգնողական աշխատանքներ հետագայում ևս, մինչև այլևս չլինի նման անհրաժեշտություն։ Մեր ուսանողները ինչպես կամավոր հիմունքներով են ներգրաված, անգամ այն ուսանողները, որոնք որ աշխատում են տարբեր տեղեր կամ արձակուրդ են վերցնում կամ փորձում են չհաճախել աշխատանքի, եւ միևնույն ժամանակ մենք օգտագործում ենք այս հնարավորությունը, որ մյուս ուսանողների համար սա կարծես թե գործնական դաշտ լինի, որ նրանք կարողանան գործնականում տեսնել, սովորել եւ արդեն հետագայում իրանք էլ կարողանան ցուցաբերել այդ միջամտությունը, որովհետեւ եւս մեկ անգամ նշեմ, դրա կարիքը մենք այսօր շատ-շատ ունենք, ցավով եմ նշում, բայց դա ցավոք սրտի փաստ է։ Զինվորների հետ աշխատանքը բավականին ոգևորում է մեզ մասնագետներիս, և բավականին մենք մեզ պիտանի ենք համարում հենց այս աշխատանքը կատարել, և մեր համար բացառապես մեծ հպարտություն այսօր փորձել օգնել մեր զինվորներին, լինել մեր զինվորների կողքին։ Ամենաառաջինը պրակտիկ մեծ փորձ է տալիս, երկրորդը նաև հպարտ եմ, որ մանկավարժական համալսարանը այս ամենը կազմակերպել է, ու ես էլ դրա մի մասնիկն եմ, կարելի ասել, հիմա էլ մենք ստեղ ենք պայքարում պատերազմի մեջ այս խնդիրների դեմ։ Այդ առումով նաև հպարտ եմ, որ մասնակցում եմ այս ամեն ինչին, թեկուզ որպես կամավոր, կարծում եմ գումարը բոլորն էլ կարող են անել, իսկ կամավոր արդեն այդ մի քիչ ուրիշ հարց է։ Մանկարժական համալսարանը Հանրապետությունում միակ կրթօջախն է, որը պատրաստում է հատուկ մասնագետներ, և այսօր առավել քան երբևէ ընդգծված է այս մասնագիտության կարևորությունը։ Իհարկե ցավոք պետք է նշեմ, բայց կարծես թե մեր էրգոթերապիայի երկրորդ բուրըն զարգացումը դարձյալ տեղի ունեցավ պատերազմական ժամանակահատվածում, և կարծես կարելի ասել, որ էրգոթերապիայի երկրորդ ծաղկունքը մեր երկրում դարձյալ մեկնարկեց հետպատերազմական ժամանակաշրջանում։ Շատ կուզենայի, որ հետաքրքրվեին, իմանային մեր մասնագիտության մասին, ու այսօր ձեռքի վերին վերջույթի աշխատանքները այդքան էլ ծանոթ չէր աշխատանքը, հա, որ էրգոթերապիստները կատարում են, ու տեսեք, եկավ ժամանակ, որ շատ-շատ մեր կարիքը զգացվեց, ու մենք պատրաստ ենք այդ գործողությունները իրականացնելու։ Շատ կուզենայի, որ հետաքրքրվեին, իմանային մեր մասնագիտությունը, տեսնեն ինչքան կարևոր է ինքը։